համար է սա փորվել դեղեկ եք։ Դեղեկ եք, ինչի համար է փորվել էս։ Հա։ Ինչի համար։ Կաբելին, բանը, ջրի խողովը բալտին։ Ով է քաշում։ Խողը պիտի ուղի։ Դուք եք ջուր քաշում։ Դուք եք այստեղ ջուր քաշում։ Կամերը։ Ինչ գործում եք այստեղ։ Սեփականացնում եմ ասես։ Ծառերի արմատները ինչի եք վնասում։ Ոչ տեսել է ծառերի արմատը։ Հեսա դուք հիմա իր հոգերով անցնում եք, այնտեղ լիքը կտրտած էր։ Կներկայանաք, ինչ կազմակերպություն եք։ Կներկայանաք։ Այո, իմ մասնակիցներն են։ Կներկայանաք։ Լավ, նա ներկայացի։ Աղջիկ ջան, դու քանի տարեկան ես, հլա մի հատ բան ասեմ։ Աբո, հավես ունես։ Հարց եմ տվել, դա ձեր խնդիրը չի։ Դա ձեր խնդիրը չի։ Քանի տարեկան ես, ես դու խնդիր չունես, դա ձեր խնդիրը չի, ես քանի տարեկան եմ։ Դու ով ես, որ ինձ այդպես խոսես։ Դուք լրագրողի հետ եք խոսում։ Լրագրողն ուշում է, ուշում։ Մի հատ եք կրկնի։ Դուք պետք է ներկայացեք։ Ներկայանայիք։ Ներկայացեք, լրագիր եմ։ Լրագիր եմ։ Մի հատ էլ լրագրի։ Մի հատ անուն ազգանուն։ Մի հատ էլ լրագրքի։ Ասացի մի հատ է ներկայացի։ Հեռու խաղա։ Դուք պետք է գայիք, ներկայանայիք, ձոր մեզ։ Ինչ դա ախելքի ով է։ Ես ձեզ հարց տվեցի, ինչ եք անում այստեղ։ Ուշում ես, ոչ քեզ հարց տա։ Դուք աչքիս դատարանում խոսենք։ Ինչ քեզ դատարանում։ Գնա դատարան։ Գնա, մենք ոչքով մակարդակին ենք, ոչ էլ մենք։ Հա, իհարկե, իհարկե, ձեր ցնփոր փորի մակարդակին չենք։ Կները կարող եք ասել ինչ կազմակերպությունա եւ ինչ եք անում։ Հա։ Նկարում եմ, ասեք ինչ կազմակերպությունա, ինչ եք անում։ Ողով գնացել եք, ընդունվել եք, գիտեք լրագրողը այդ ձևը։ Դուք վկա եք, հա՞։ Մի գուցե կաշառք տալուց էլ ներկա եք գտնվել, հա՞։ Դե դիմեք դատարան։ Կասեք գոնե ինչ կազմակերպությունա, ինչ եք անում այստեղ։ Ինչ կազմակերպությունա։ Ես քեզ հետ չեմ խոսում։ Բա դու ով ես։ Ես լուրջ։ Հիմա շտով կտեսնենք ով ու աչքը հանողնա։ Կասեք ինչ կազմակերպություն եք։ Այդ է քեզ ծիր քնա ղեկավարին հարցրել։ Ղեկավարն ո՞վ է։ Հետ ապարատ վերցրել է գնա փողոցները լրագրողը ես ինձ չեմ